Բարև ձեզ սիրելիներս, մենք գտնվում ենք Տեղ գյուղի նորից դիրքերում ու հիմա այս ամեն ինչի ընթացքում եկել ենք որպեսզի նորից կրկին համոզվենք, որ ոչ մի ճանապարհ էլ չի բացվել, որ այն փաստը, որ պետք է բացվեին բոլոր ճանապարհները, դա ընդհանրապես հերյուրանք է եւ այսօրից նորից ցույց են տալիս մեզ անցնել ամբողջ այդ տարածքը։ Թուրքը գտնվում է Վոլորանից այն կողմ, ընդհանրապես մի քանի քայլի վրա այստեղ այդ ադրբեջանցիներն են, որոնք 5000 մետր առանց մի կրակոցի առաջ են եկել եւ հիմա վտանգի տակ է Իշխանասարը։ Հիմա ժողովուրդ կա սենց մի հատ շատ պարզ, անցած անգամ ենք եկել ենք, նկարել ենք, ասել ենք, հիմա կա այսպեսի մի բան, որ եթե դրա դեմը չառնվի, քանի որ արդեն մեղվապահներին են լարել, ասել են դուք այստեղ անելիք չունեք, սա ձեր հողը չի, որ դուք այստեղ ոչինչ չեք կարող անել, հիմա սրանից հետո լինելու է մեր օրենքը, անելու եք այն ինչ որ ուզում ենք, որ դուք անեք, եւ դրանից առաջ էլ այս դիմացի այն դաշտերը մեր ծորենի արտերն են, հացի արտերն են մեր ժողովուրդ, այդ որ գոռում ճվում եմ, ասում եմ 150 կիլոմետր, 150 հեկտար հացի ծորենի արտերը մնացել է Թուրքի թիկունքում, դա այն արտերն է, նայ այնտեղից, նայ այն արտերն է դա, ու այդ արտերը մեր հիմա մեր ժողովուրդը չի կարողանում գնալ ջրել, չի կարողանում գնալ ոչ մի կերպ ինչ որ բաներ անել, իրագործողություններ անել, ասեմ իմիջայլոց, որ վարկով վերցված է այդ հողատարած բանը, վարկով ցանած է ծորենը, ու եթե մենք հիմա այսօր ծորեն չունենանք ստեղից հավաքելու, ծոր մենք Երևանում հաշ չենք ունենալու, որովհետև ասեմ Պարսինգերորդ հարկում ոչ մոք ծորեն չի ցանելու։ Հիմա նորից տեղ ենք եկել, ոչինչ չի փոխվել, նորից նույն իրավիճակն է, նորից այդտեղից նույն փորձն են, միջակայքը զինվորականների պոստերն են, այս իրավիճակում ոչինչ հնարավոր չի, հաստատի ստացվում է, որ մերոնք համաձայնության եկած թուրքերի հետ ուղղակի համագործակցում են, մեր թուրքական կառավարությունը անմիջապես ուղիղ կապով ծառայում է Ադրբեջանին ու Ալիևին, այ կերպ դա չես ասի, այ հենա ծորենի արտերը, հեսա այնա, այստեղից որպեսի հայ շինականը, հայ գյուղացին կարողանա գնա իր ծորենի արտերը, ինքը պետք է մինիմում անցնի սնայպերի տակով, այսինքն Վոլորանը պետք է անցնի, ընդհանեն առայժմ այդքանը, մնացածների դեպքում, մնացած նյութերի դեպքում կասենք, կտեղեկացնենք, կիրազեկենք, դրա համար ենք եկել։ Բարև ձեզ սիրելիներս, մենք հիմա գտնվում ենք անմիջապես դիրքերում, առաջի գծում, ու հիմա մեր օպերատորը կայված, ու ինչքան հողեր են, ու ինչքան արտեր են, ծորեն ինչպես արտեր են մնացել Թուրքիայի պոստերից այն կողմ, այս ամբողջ երկարությունով բոլորը թուրքերն են, թուրքերը քայլ առ քայլ առանց մի կրակոցի մեր տղաները պաշտպանելու խնդիր չունեն, որովհետև բառացի պրոստը բառից ոն իմաստով այդտեղ պաշտպանել հնարավոր չի, եթե դու չգիտես երբ է առաջ գալու, նա ոչ կրակում է, ոչ ինչ որ պատերազմ է հայտարարում, ոչ ինչ որ պարզապես առավոտյան զարտում են, ասում են ձեր կառավարությունը տվել է այս հողերը իրենց, այն հողերը մնում է մեր ծորենի արտերը, այս ամբողջ երկայնքով ադրբեջանական առաջ եկած պոստերն են, այս ամբողջ երկայնքով հետևում մնացել են ծորենի արտերը, որ ես ասում եի կգնամ իմ աչքով կտեսնեմ ու անպայման կասեմ, այս արտերը որոնք են մեր Փարքաստո, մեր իշխանության, ոնց են ասում, մեր տիրապետության տակ, հնարավոր չէ բառացի ուղակի այստեղ վարուցանք սանել, հնձել եւ այլն, որովհետեւ անմիջապես թուրքի դիրախի տակ ես, որովհետեւ անմիջապես սնայպերը ցանկացած պայ կարողա ցանկացած խաղաղ բնակիչը պարզապես հանել մեջտեղից, ընդհանրապես այդքանը։